Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, քննարկում ենք Հայաստանի Հանրապետության ֆիզիկական կուլտուրա և սպորտի ոլորտների 2023-2030 թվականների զարգացման ռազմավարության նախագիծը։ Միշտ քննարկմանը անցնելը ես կուզենայի հետևյալ հարցին անդրադառնալ. Վերջին տարիներին մենք սպորտի նկատմամբ մեր քաղաքականությունները ակտիվացրել ենք և նախնական տպավորությամբ գոնե 2022 թվականի արդյունքներով և նաև 21 թվականի արդյունքներով մենք կարծես է տեսնում ենք, որ սպորտի ոլորտում միջազգային հարթակներում մեր մարզիկները առավել մեծ հաջողություններ են ունենում և այդ առումով շատ կոնկրետ և շոշափելի արձագանք ենք տեսնում մեր վարած քաղաքականության։ Եվ նախորդ տարի մենք արձանագրել էինք, որ աննախադեպ թվով մեդալներ են նվաճել մեր մարզիկները միջազգային հարթակներում և կուզենայի նաև իմանալ, թե այս տարվա մեր վիճակագրությունը ինչ է մեզ ասում, որը կարծում եմ կարևոր բազային տեղեկատվություն է ռազմավարության քննարկումների առումով։ Շնորհակալություն մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ճիշտ եք, պարոն վարչապետ, մենք նախորդ տարի նշում էինք, որ ռեկորդային ցուցանիշ ունենք, որովհետև տարվա արդյունքներով գրանցվել էր 307 մեդալ, որը 30%-ով ավել էր, քան մինչև այդ գրանցած մեր ամենաբարձր արդյունքը։ Եվ այս տարի արդեն այսօրվա դրությամբ, բայց այսօր թվերը փոխվելու են, որովհետև այսօրերին մեզ մոտ անցկացվում է բռնցքամարտի ավագ տարիքի պատանիների աշխարհի առաջնությունը և ունենք եզրափակիչ անցած 6 մարզիկներ, որոնք առնվազն արծաթե կամ ոսկե մեդալակիր են դառնալու, այսինքն մինչև օրվա ավարտ այս թվերը կփոխվեն։ Մենք ունենք 426 մեդալ, որը 37%-ով ավելի է, քան նախորդ տարվա ռեկորդային արդյունքը, և 315 մեդալ գրանցվել է Եվրոպայի առաջնություններում և 111 մեդալ գրանցել ենք աշխարհի առաջնություններում։ Ինչպես նշեցիք, սա շատ կարևոր քաղաքականության հետևանք է, շարունակական աջակցությունը սպորտին և նաև, թույլ տվեք ասել, մեր երկրում այս տարի անցկացված միջազգային խոշոր մրցաշարերին։ Այս տարի մենք արդեն հյուրընկալել ենք ծանրամարտի մեծահասակների Եվրոպայի առաջնությունը և բռնցքամարտի երիտասարդների Եվրոպայի առաջնությունը, սամբոյի մեծահասակների աշխարհի առաջնությունը, ինչպես նշեցի, հենց այս օրերին բռնցքամարտի ավագ տարիքի պատանիների աշխարհի առաջնությունն է անցկացվում։ Ընդհանուր առմամբ մենք ունեցել ենք ավելի քան 2200 մարզիկներ, որոնք այս տարի այս առաջնություններին մասնակցելու համար այցելել են Հայաստան, և սա նույնպես ցույց է տալիս, որ սպորտի ոլորտում մեր աշխատանքները իրենց արդյունքները ունենում են։ Բռնցքամարտի մեծահասակների Եվրոպայի առաջնություններ ունենք, չէ՞, նշեցիք, դա թե նշվեց։ Դա նախորդ 22 թվականին էր։ Հա, անցյալ տարի էր, հա, շատ լավ։ Իսկ մենք առանձին վիճակագրություն ունենք, մեր առաջընթացի վիճակագրություն առանձին Եվրոպայի առաջնությունների և աշխարհի առաջնությունների։ Այսինքն, ուզում եմ հասկանալ, այդտեղ համումասնորեն մեր առաջընթացը և Եվրոպայի առաջնություններում է և աշխարհի, թե միայն միջոցով։ Այո, ձեզ օրինակի համար բերեմ 21 թվականի աշխարհի առաջնություններում մենք ընդհանուր առմամբ գրանցել ենք 49 մեդալ, այս տարի ունենք 111-ը։ 2021-ին Եվրոպայի առաջնություններում գրանցել ենք 150 մեդալ, ունենք 315 այս տարվա արդյունքներով։ Իսկ այդ վիճակագրությունների մեջ չեմպիոնական առանձին վիճակագրություն ունենք։ Այո, առանձին վարվում է վիճակագրություն, թե քանի ոսկի, արծաթե, բրոնզե մեդալներ են գրանցել։ Այս տարվա արդյունքներով ունենք Եվրոպայի առաջնություններից կամ ընդհանուր թվերն ասեմ, 117 ոսկե մեդալ ունենք, 118 արծաթե և 191 բրոնզե մեդալ։ Համեմատության համար նախորդ տարի գրանցել էինք 104 ոսկի, 70 արծաթ և 133 բրոնզ, այսինքն ինչպես տեսնում եք, թե ընդհանուր առմամբ մեդալների թիվն է ավելացել և թե նաև մեդալների հարգը, այսինքն ոսկե և արծաթե մեդալները նույնպես իրենց կշռով ավելի շատ են։ Շատ լավ, շատ լավ, շնորհակալ եմ։ Կարևոր է, որ մենք մեդալներ ունենք այնպիսի մարզաձևերից, որ չենք ունեցել կամ շատ վաղուց ենք ունեցել։
Օրինակ, օրինակ սուսերամարտ, սպորտային պարեր, թեյքվանդո, ջուդո, որ վաղուց չէինք ունեցել, այս տարի լուրջ արդյունքներ ունենք։ Շատ լավ։ Շնորհակալություն, եւ մի կարեւոր բան էլ նշեմ, պարոն վարչապետ, մեդալների մասին, երբ որ խոսում ենք, պարոն Գիլյանը նշեց, որ ունենք մարզաձևեր, որտեղ առաջին անգամ ենք մեդալ գրանցում, մյուս կարեւոր բանն էլ այն է, որ մեդալներ գրանցում ենք տարբեր տարիքային խմբերում։ Օրինակ, երբ որ խոսում ենք մարմնամարզության, շամարտի եւ մեր մյուս սպորտաձևերի հաջողության մասին, շատ կարեւոր է, որ թե պատանիների, թե երիտասարդների, թե մեծահասակների թիմերում արդյունքներ կան, ինչը նշանակում է, որ կա նաեւ շարունակականություն եւ նաև վաղվա թիմերը նույնպես այդ արդյունքները շարունակելու են։ Այդ առումով կարևոր եմ համարում նշել նաև, որ մենք հիմա ամեն դեպս 3 ամփոփած տեղեկատվության համաձայն մինչև տարեվերջ մոտ 15 սպորտային դահլիճներ ենք շահագործման հանձնելու դպրոցներում, այսինքն խոսքային դպրոցների մասին է, որտեղ նախկինում ամեն դեպս գործող սպորտային դահլիճներ չկան, որը նույնպես կարևոր է։ Եվ ուրախ եմ արձանագրել, որ նաև մեր մոդուլային դպրոցներում, ինչպես եւ տեղում այցելությունների ընթացքում պայմանավորվեցինք, մոդուլային դպրոցի ենթակառուցվածքները նաև սպորտային խմբերի պարապմունքների համար են տրամադրվում, այսինքն բացի դասաժամերից դուրս տրամադրվում են նաև սպորտային խմբակների համար, ընդ որում եւ մարզադահլիճը եւ լրացուցիչ այլ կառույցներ կան, որոնք նույնպես մենք դիտարկեցինք, որ կարող են տրամադրվել, եւ շատ ուրախ եմ, որ արդեն առաջին վարձակալության պայմանագրերը կան, ինչքան հասկանում եմ, որը շատ կարեւոր գործընթաց է։ Եվ նաեւ շատ կարեւոր եմ համարում հանրակրթության չափորոշչի մեջ ֆիզկուլտուրայի դասերի հետ կապված կրեդիտային համակարգի ներդրումը, երբ, այսպես ասած, ֆիզկուլտուրայի դասերը եւ երեխաների մարզական նախասիրությունները իրար չենք հակադրի, ընդհակառակը իրար կլրացնեն, եւ եթե պրոֆեսիոնալ մարզիկ դառնալու նպատակադրում ունի, կարող է ֆիզկուլտուրայի համար նախատեսված դասաժամերը օգտագործել իր մարզաձևում լրացուցիչ մարզումներ իրականացնելու համար։ Կարծում եմ, դա շատ կարեւոր տեղեկատվություն է, համեցեք։ Համարչապետ, Հայաստան անցկացող մրցումները մեզ թույլ են տալիս, արդեն հիմա ունենք դեպքեր, երբ որ որոշ ֆեդերացիաներ մեզ դիմում են, արդեն ոչ թե մենք ենք դիմում, այլ մեզ դիմում են առաջությունները Հայաստանում անցկացնելու վերաբերյալ, նշանակում որ Հայաստան նաև մարզական քարտեզի վրա ինքը իր ուրույն տեղն է ձեռքբերում, եւ սա էլ է շատ կարեւոր այդ միջազգային մրցաշարը ընդունելու առումով։ Դե իհարկե, դա ես կարծում եմ, որ օրինակ այդ միջազգային մրցաշարերը, մանավանդ եթե նրանք բարձր մակարդակով են անցկացվում, նաև երկրի միջազգային, այսպես ասած, հարահարճակման առումով շատ կարևոր է։ Եթե միջոցառումը մանավանդ լավ կազմակերպում եւ անհետեւ միջադեպեր չեն լինում, իրանք իրանց աչքերով կտեսնեն ինչ է Հայաստանը։ Ես համարում եմ, որ Հայաստանում աշխարհի եվրոպայի առաջնություններ անցկացնելը շատ լավ ներդրում է եւ երկրի միջազգային հեղինակության բարձրացման եւ ֆիզկուլտուրայի եւ սպորտի հանրահռչակման եւ տուրիստային ոսկեր տնտեսական առումով ապահովելու։ Պարոն վարչապետ, մենք 2 տարում 6 մրցում ենք անցկացրել տարբեր տարիքային խմբերի աշխարհի եվրոպայի առաջնություններ։ Մոտավորապես 220 միլիոն մարդ է դիտել այդ մրցումները տարբեր հարթակներում։ Սա իսկապես լուրջ ցուցանիշ է, որ հաստատ գովազդային հոլովակ չէր դիտի այդքան մարդ, էլի։ Ես ուզում եմ նաև տեղեկացնել, որ 3 ստորագրվել է պայմանագիր Եվրոպայի մարմնամարզության ֆեդերացիայի եւ Հայաստանի մարմնամարզության ֆեդերացիայի միջև 27 թվի Եվրոպայի առաջնությունը հասկացնելու համար, այսինքն պայմանագիր արդեն կա, եւ մենք հաջորդ տարի ֆրանկոֆոնիա միջազգային մարզամշակութային խաղերը ընդունելու հայտ ենք ներկայացնելու Փարիզում, որտեղ արդեն վերջնական որոշում է կայացվելու։